Ասում են, որ կառավարության շենքում առավոտյան ժամը 10-ից գործում է ուժեղացված ռեժիմ, եւ չգիտեք, թե դա ինչ նախապես են դա իմացել, թե ես չեմ կարող ասել, դուք տեղյակ եք, տեսել եք ինչ է այստեղ կատարվում, բայց նորից եմ ուզում հայտնել, որ անդադար ուժեղացած ռեժիմով կառավարությունը չի կարող գործել. Վաղ թե ուշ այդ ռեժիմը հանվելու է, թե չէ, եւ այդ հանվելուց հետո մենք կհասկանանք ինչ ենք անում։ Այսօր ազգային ժողովում հրատապնիստ ենք նախաձեռնել հանձնաժողովներից մեկում, այնտեղ էլ այդ հարցերը բարձրացնելու ենք, անկեղծ ասած չգիտեմ դեռ կառավարությունից ով է այնտեղ ներկայացված լինելու, բայց շարունակական է լինելու սա, ազգային ժողովում էլ ենք նույնը անելու, պետք լինի փողոցում էլ ենք անելու, ամեն վարկյան այս շենքում նստած մարդիկ թող իմանան, որ մենք ամեն վարկյան կարող ենք գալ, մեր պատասխանները պահանջել եւ ասել, թե իրականում ովքեր են նրանք։ Այսինքն ի՞նչ հանձնաժողովում, Տիկին Գրիգորյան։ Հավանաբար մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովում, բայց քանի որ այստեղ է ի վերջին տեղեկությունը չեմ կարող ասել, որովհետև գիտեմ, որ պետք է նախաձեռնել, թե կոնկրետ ժամը քանիսին չեմ կարող ասել։ Իսկ ինչ-որ մեկին կառավարությունից հրավեր լինելու է։ Եղել է անպայման հրավեր, բայց խնդրում եմ այդ հարցերով մի փոքր ուշ, եթե ասեք, կհայտնեմ ձեզ։